Շնորհակալություն հասնում ենք քվեարկությունների, քվեարկության է դրվում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացրած ազգային ժողովի հանձնաժողովների թիվը, անվանումները եւ գործունեությունը գործունեության ոլորտը հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 67 դեմ 27 որոշումը ընդունվել է։ Խնդրում եմ գրանցեք նաև պատգամավորիներինը, որոնց քվեարկությունը չի հաշվարկվել։ Եվ այժմ քվեարկության է դրվում պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների ներկայացած ազգային ժողովի հանձնաժողովների թիվը, անվանումները եւ գործունեության ոլորտը հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն Ես խնդրում եմ իմ քվեարկությունը ձեռնապահեք Ես խալմամբ եմ քվեարկել Կողմ 30 դեմ 5 ձեռնապահ 59 Որոշումը չի ընդունվել Կարող են կրկնակվեարկություն անել եթե դեմ չեք Ես խնդրում եմ նորից երկրորդ հարցը դնում եմ նորից քվեարկության։ Եվ այսպես քվեարկության է դրվում լրություն դահլիճում հարգելիներս։ Լրություն դահլիճում Տիկին Վարդանյան, պարոն Ղազինյան։ Դե արդեն 5 օրով բան ենք անում, պետք է հուշեիք։ Քվեարկության է դրվում պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների ներկայացրած ազգային ժողովի հանձնաժողովների թիվը, անվանումները եւ գործնեության ոլորտները հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Խնդրում եմ իմ Կարծում եմ իմ համակարգի հետ ինչ-որ բան է կատարվում, խնդրում եմ միած ստուգել, որովհետև կողքի բանն է քվեարկում, սխմելու պարագայում, եւ այսպես կողմ 30 դեմ 0 ձեռնպահ 68 33, լավ, կողմ 33 դեմ չկա, ձեռնպահ 68, որոշումը չի ընդունվել։ Տեղեկացնում եմ, որ ազգային ժողովի Խմբակցությունները նիստեր են գումարել, ընտրել են խմբակցությունների ղեկավարներ եւ քարտուղարներ։ Այսպիսով քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը ընտրվել Հայկ Կոնջորյանը, քարտուղար Նազելի Բաղդասարյանը։ Հայաստան խմբակցության ղեկավարը ընտրվել Սերյան Օհանյանը, քարտուղար Արծվիկ Մինասյանը, եւ պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը ընտրվել Արթուր Վանեցյանը, քարտուղար Հայկ Մամիջանյանը։ Հարգելի պատգամավորներ, Այժմ քննարկում ենք մշտական հանձնաժողովների նախագահների ընտրությունների հարցը ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 138-րդ հոդվացի համաձայն մշտական հանձնաժողովների նախագահների եւ նրանց տեղակալների պաշտոններում տեխնացիոների առաջադրման իրավունք ունեն խմբակցությունները մշտական հանձնաժողովների նախագահների եւ նրանց տեղակալների պաշտոններում պատգամավորների կազմից Տեխնացուների առաջադրման իրավունքը խմբակցությունների միջև բաշխում է ըստ յուրաքանչյուր պաշտոնի համար ստացված գործակցի, որը հաշվարկվում է դոնթի բանաձևով։ Հարգելի պատգամավորներ, նշված բանաձևի հաշվարկման արդյունքում 12 հանձնաժողովների նախագահների տեխնացուների առաջադրման իրավունքը խմբակցությունների միջև բաշխվել է հետևյալ համամասնությամբ. 9 հանձնաժողովների նախագահների կառաջադրի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, 3 Հայաստան դախմբակցությունը Բանաձևի համաձայն առաջին երկրորդ պաշտոնների առաջադրման իրավունքը պատկանում է քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին ներկայացնելու համապատասխան հանձնաժողովները Խնդրեմ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգոն նախագահ հարգելի գործընկերներ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հանձնաժողովների նախագահների տեխնացուներ կառաջադրի Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի կազմում եւ պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի կազմում։ Շնորհակալություն։ Բանաձևի համաձայն 3-րդ
Պաշտոնի առաջադրման իրավունքը պատկանում է Հայաստան խմբակցությանը, ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանին ներկայացնելու համապատասխան հանձնաժողովը։ Հարգելի գործընկերներ, Հայաստան Դաշինքի եւ Հայաստան խմբակցության անունից ընտրվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը եւ հանձնաժողովի նախագահ։ Շնորհակալություն։ Վանաձևի համաձայն 4-5-րդ պաշտոնների առաջադրման իրավունքը պատկանում է քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին ներկայացնելու համար համապատասխան հանձնաժողովները։ Շնորհակալություն, եւ ըստ այդմ հաջորդ երկու հանձնաժողովներն են քաղաքացիական պայմանագրի կողմից արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը եւ ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը։ Շնորհակալություն։ Վանաձևի համաձայն 6-րդ պաշտոնի առաջադրման իրավունքը պատկանում է Հայաստան խմբակցությանը, ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանին ներկայացնելու համապատասխան հանձնաժողովը։ Խնդրեմ, պարոն Օհանյան։ Հարգելի գործընկերներ, հաջորդ հանձնաժողովը մեր ընտրած տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովն է։ Շնորհակալություն։ Վանաձևի համաձայն 7-րդ եւ 9-րդ պաշտոնների 7-ից 9-րդ պաշտոնների առաջադրման իրավունքը պատկանում է քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Հայկ Կոնջերանին ներկայացնելու համար հանձնաժողովները։ Խնդրեմ, պարոն Կոնջերան։ Շնորհակալություն։ Հանձնաժողովները հետևյալն են. տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության եւ բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովը, հաջորդ հանձնաժողովը, հարգելի գործընկերներ, գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը եւ մյուս հանձնաժողովը եւ եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վանաձևի համաձայն 10-րդ պաշտոնի առաջադրման իրավունքը պատկանում է Հայաստան խմբակցությանը, ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանին ներկայացնելու համապատասխան հանձնաժողովը։ Խնդրեմ, պարոն Օհանյան։ Հարգելի գործընկերներ, հաջորդ հանձնաժողովը, որ մենք ընտրում ենք, մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովն է։ Շնորհակալություն։ Վանաձևի համաձայն 11-ից 12-րդ պաշտոնների առաջադրման իրավունքը պատկանում է քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Հայկ Կոնջերանին ներկայացնելու համապատասխան հանձնաժողովները։ Խնդրեմ, պարոն Կոնջերան։ Շնորհակալություն, եւ նշյալ հանձնաժողովներն են հանդիսանում աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողով, առողջապահության հարցերի մշտական հանձնաժողով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ նիստը կարծում եմ մենք էլ չենք հասցնի շարունակել, որտեվ ուղիղ ժամը 6-ն է եւ հայտարարում եմ նիստը ավարտված, կհանդիպենք երկու շաբթի օրը, հարգելի գործընկերներ։